Նույնը պատասխանեցիր էլի։ Հարցին եմ, Սերժ ջան, պատասխանեցիր։ Ինչ եղավ Փակ շուկայի դեպքում, ինչ եղավ կուտկի դեպքում, ինչ եղավ աֆրիկյանների շենքի դեպքում։ Աննամուս, նամուս բառի հայերենը նամուսը չէ։ Այո, այո։ Աննամուս կառավարության համար։ Այսինքն հաշտվենք իրողության հետ, ոչինչ չանենք։ Չենք կարող հաշտվել։ Ով հասնի, գիտի մնի։ Բայց չի անցնում։ Չի անցնում։ Տակը, չգիտես, ես սենց պատկերացնում եմ, թե ինչ սոր ջրյա հոսանքներ են գնում, այդ ում են դարություն արել, ում են ինչ են խոստացել, արագում շատ հնարավոր չզարմանաք, որ մի օր էլ ասեն, գիտեք, այս գործարքից մեր բանակը ոնց շահեց։ Ախր ամեն բան որ չենք ասելու։ Հա։ Մեր բանակը նենց շահեց, որ միջուկային զենք ենք առել, օրինակի համար։ Հնարավոր։ Չգիտեմ ճիշտ։